Իշխող հանրապետական պատգամավորները տեղյակ չեն, իսկապես Հայաստանում մարդկանց ձեռքից բիզնեսները խլում են թե ոչ, սակայն ընդգծում են, եթե նորանշանակ վարչապետ Կարեն Կարապետյանն այդ մասին խոսել է, ուրեմն մի բան գիտի։ Հիշեցնենք, երեկ Կարապետյանը կարելի ասել սենսացիոն հայտարարություն արեց, ընդգծելով, որ բիզնեսներ չեն խլելու։ Եթե մեկն ու մեկը լինի հաջողակ բիզնես, մենք իրանից այդ բիզնեսը որևէ կերպ չենք խլել։ Դուք կարծում եք, որ մինչև հիմա այլ կանոններ են գործել այդ։ Կարծում եմ, այո։ Հանրապետական պատգամավոր Երևան գարեջրի սեփականատեր Հակոբ Հակոբյանն ընդգծում է, ինքը բիզնես խլելու գործընթաց չի տեսել։ Կարծում եմ իրան պետք է հարցնեք ինչու ասել, որովհետև ես չգիտեմ ինքն ինչ է մտածել, որ ասել է։ Այսինքն դա ձեզ համար այդ հայտարարությունը անսպասելի է, զարմանալի է։ Ես ճիշտ ասած բիզնես խլել չեմ տեսել, կա նման բան մեր երկրում։ Ինչ ասեմ, երևի ինքը գիտի, որ ասել է, ես չեմ կարծում, որ ինքը չիմացած բան է։ Ռուսաստանից եկած մարդը գիտի, Հայաստանում Ну, գիտեք ոնց, դրսից ավելի լավ է երևում, քան թե ներսից։ Հանրապետական մեկ այլ պատգամավոր Համլետ Հարությունյանն էլ կարծում է, թե վարչապետը մտքերը ոչ ճիշտ է ձևակերպել, բայց միաժամանակ հավելում է, վարչապետը գիտի, թե ինչ է ասում։ Երևի ոչ ճիշտ ձևակերպված միտք է։ Ինչու՞։ Դե փաստորեն չեմ կարծում, որ միջև իմի բիզնեսներ է խլել։ Այսինքն ինքը գիտի ինչ ասել։ Իհարկե, դա վարչապետը բնականաբար ինքը գիտի ինչ է ասում։ Ասում է նման բան կա։ Ես չեմ կարող այդ հարցերին ընդհանրապես պատասխանել։ Դուք ողջունում եք, գնահատում եք Կարեն Կարապետյանի այդ անկեղծությունը, որ նա առաջինը եղավ, որ լինելով վարչապետ հայտարարեց, որ այլևս բիզնես չի խլվելու։ Մարդու այդ հատկանիշը իմ համար շատ ընդունելի է։ Գործարար մեկ այլ պատգամավոր Սամվել Ալեքսանյանը համաձայն չէ վարչապետ Կարեն Կարապետյանի հետ, նա պնդում է, Հայաստանում բիզնեսներ չեն խլում։ Գոնե որ ախի, որ այլևս բիզնեսներ չեն խլվելու Հայաստանում։ Բայց յոթն է խլել որ։ Կարեն Կարապետյանն ասել, որ չենք խլելու։ Հա ճիշտ ասե Կարեն Կարապետյանը։ Հա, բայց Մինչև հիմա փաստեր խլվել են։ Հանրապետական Կարեն Ավագյանն էլ վստահեցնում է, երկիր նոր է վերադարձել։ Ես երկիր նոր եմ վերադարձել եւ բիզնես խլելու մասը ինձ թվում է դուք ճիշտ չեք հասկացել։ Իշխող հանրապետական խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանն էլ փորձեց բացատրել, Կարեն Կարապետյանն այլ բան է նկատի ունեցել, ասելով թե ուրիշի բիզնեսը չեն խլելու։ Այսինքն խլել բառը ես չեմ լսել անկեղծ ասած, հա, եթե ասել ուրեմն բնականաբար յուրաքանչյուր մարդ պետք է զբաղվի իր գործով, որովհետև անդադ ասում են վախենում ենք դնել, որ կարող է այդ բիզնեսը վտանգի տակ լինի, ինքը հայտարարում է, որ բոլորը կարող են ասած զբաղվել իրենց բիզնեսներով։ Չհերքեց, որ առաջ այլ խաղի կանոններ են եղել, պարոն Բաղդասարյան։ Այդ հարցի պատասխանը կտա ինքը, ամենայն դեպս ես նման բաների ականատես չեմ եղել։ Իդեպ երեկ, երբ նորանշանակ վարչապետն առաջին անգամ խորհրդարանում մասնակցում էր ազգային ժողով կառավարություն հարց ու պատասխանին, իշխող հանրապետականն, այդ թվում ազգային ժողովի նախագահ Գալուստ Սահակյանը չշնորհավորեցին Կարեն Կարապետյանին։ Իրավիճակը փորձեց շտկել հանրապետական Լևոն Մարտիրոսյանը։ Պարոն վարչապետ, ես ձեզ շնորհավորում եմ առաջինը լինելով այս դահլիճում, դուք 1 ժամից ավել այստեղ նստած եք, շնորհավորանքներ չհնչեցին մեր գործընկերների կողմից, ըստ երևույթին տնտեսության վիճակը իսկապես վատ է, որևէ մեկը չի համարձակվում այս պահին։ Իշխող հանրապետական խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանից այսօր փորձեցինք պարզել, թե որն էր նման վերաբերմունքի պատճառը։ Մենք բոլորը ժամանակ ունեցել ենք Կարեն Կարապետյանին շնորհավորելու։ Եղել է խորհրդի նիստում, եթե ներկայացվել է, արդեն իսկ դա շնորհավորանք եղել, բոլորս մոտեցել ենք, բոլորը շնորհավորել ենք, առիթ ենք ունեցել նաև հեռախոսազանգերով, մենք հասցրել ենք մեր վարչապետին շնորհավորել։ Բայց ազգային ժողովում չեք շնորհավորել։ Մեկ շտաբի շնորհավորանքների համար, երբ որ կառավարությունը կհաստատվի, ծրագրերը արդեն կհաստատվեն, այդ ժամանակ խոսենք շնորհավորանքի մասին։